Հերոսները որքան էլ տարբեր լինեն, նրանց հերոսանալու ճանապարհը նույնն է։ Նույնն են նաև այդ ճանապարհի փորձությունները։ Հերոսը առաքելություն ունի, բայց նա միայնակ է, շուրջը միայն կասկածներ։ Սակայն հերոսը կարողանում է հատել սովորական սահմանները և հայտնվում են առաջին հավատացումները։ Այս առաջին հաղթանակին հաջորդում է ամենադժվար փորձությունը։ Հերոսը պիտի կարողանա անվերջ դարձնել հաջողությունը, ցույց տալ, որ ոչ թե բախտն է ժպտում իրեն, այլ ինքն է կերտում ժպտացող բախտ։ Համառությունը վարձատրվում է, առաքելությունը հաղթում։ Նա արդեն օրինակ է, ոգեշնչող օրինակ։ Ակբա բանկ, ոգեշնչված ձեզնով։